Ես կարծում եմ, որ աշխարհում եղել են երկու քրիստոնյա։ Մեկը ինքը Քրիստոս։ Հերիք։ Մյուսը Մայրս։ Հայր։ Նա միայն մի գիրք էր կարդում ավետարանը։ Ամբողջ օրը ջանում էր անել միայն մի բան՝ իրագործել ավետարանի պատվիրանները։ Աղքատների հետ ճաշի էր նստում, բարեգործություններ էր անում պայմանով, որ ոչ ոք չիմանա, և աղոթում էր։ Խոնարհվում էր այդ կինը մինչև ոսկորների ծուծը։ Այդ խոնարհությունն օրգանական էր, որովհետև այդ խոնարհության համար խոր տարաձայնություններ էին ստեղծվել նրա և հորս միջև։ Մի կին, որ պատրաստ էր անել ամուսնու ամեն ուզածը, թե ուզ ոչ իր, բայց չէր կարող ազատվել իր այդ խոնարհությունից։ Խոնարհություն գերին էր, թող բոլորն անգոսեին, թքեին ու մրեին, նա այդ ամենը տանում էր միայն խոնարհությանը։ Այդպես էր պատվիրում ավետարանը։ Գաղտնի, բոլորիս զգուշացնելով, որ ոչ ոք չի մանա, նա օգնում էր լվաց վարարուղում, բաքրում էր խատարկը, վառում էր կրակը, ճաշ էր եկում, մի խոսքով անում էր այն ամենը, ինչ անում է արդասարան մի գավառացիկի։ Բայց երբ էշը ճանապարհ էր ընկնում դեպի գորս պաշտոնապետին, ամեն ինչ փոխվեց։ Բոլորը հագնվում էին այնպես, ասես հարսանիք են գնում։ Որս աչքից իհարկե չէր վրիվում մորս արիստոկրատիզմի սահմաններից դուրս գալը, նորեն քստությամբ շշնջում էր նա։ Մայրս խոնարհությամբ ժպտում էր, բռնում էր հորս ձեռքը, սեղմում էր երեսին և լռում էր։ Հայրս էլ էր լռում, ընկճվում էր նրա գգվանքի տակ։ Մայրը դա հավիտենական, մշտաթարմ ու մշտադալար լիրիկան է, դա ոսկյան ծառն է երկնքի կապույտ դաշտում բուսած։ Ամենամռայլ թախիցն է պատում ինձ, երբ հիշում եմ, որ քանի անգամ կատկթել են մորս արցունքներն իմ անառակությունների պատճառով, ես ուզում եմ, որ հիմա ինձ մեկը դաժան կերպով խոշտանգի այդ անառակությունների համար։ Մի վարդագույն վերջալույս է իջնում ճակատիս, կոցում են հողմերը, աշխարը ցուրտ է, փակեցեք դռները աշխարի դեմ։ Մայրս ժպտում է կապույտ սարերից բարձրացող ամպերի միջից, նրա վարսերը խառնվել են արևի շողերին, ես լսում եմ նրա ձայնը։ Բանումի Բաղրամյան։